Քաղաքացիներին վաղվանից կսպասարկեն ամբողջությամբ նոր տրոլեյբուսներ։ Քաղաքապետարանում փոխադարձ շնորհավորանքներ են։ Տրոլեյբուսները դուրս եկան արդեն երթուղիներ, այս նոր մեր 45։ 30 այո, 15-ը վաղվանից արդեն վերջնական դուրս կգա։ Այսինքն մենք վաղվանից էլ չենք ունենա հին տրոլեյբուս։ Ոչ։ Շատ լավ։ Այս առիթով էլ եմ շնորհավորում երևանցիներին։ Տրոլեյբուսների ձեռքբերման պայմանագրերի ընդհանուր արժեքը կազմել է 4 միլիարդ 326 միլիոն 300 հազար դրամ։ Միաժամանակ տոմսային համակարգի տվյալները վկայում են, որ նախորդ շաբաթ գրանցված բաշխումների ցուցանիշը դրան նախորդող շաբաթվա համեմատ նվազել է 2,9%-ով։ Ինչի՞ է դա, ով կպատասխանի, պայմանավորված քիչ է։ Մեր գնահատմամբ ուսումնական շրջանի ավարտով։ Ուսումնական պարապմունքների ավարտից հետո նախնական հաշվարկներով հունիսի երկրորդ կեսից կսկսվեն Կևյան կամրջի հիմնանորոգման աշխատանքները։ Քաղաքապետարանում ծրագրում են դրանք ավարտել մինչև նոր ուսումնական տարվա սկիզբը։ Որոշակի աշխատանքներ կան, որոնց ժամանակ չենք փակելու կամուրջը, այսինքն կողքային Իսկ հատվածը։ ամբողջությամբ ենք փակում, թե Միայն ասֆալտբետոնյա ծածկի և կարերի փոխարինման ժամանակ։ Հասարակական և այլ նպատակային նշանակության հողերի վարձակալության գործող 3236 պայմանագրերից 2508-ի դեպքում վարձավճարները արդեն հաշվարկվում են նոր կադաստրային արժեքների հիման վրա։ Ըստ քաղաքային իշխանության, նույն սկզբունքով վերանայել են նաև ավտոտնակների և այլ օժանդակ շինությունների համար կնքված հողերի վարձակալության պայմանագրերը։ Գործող 15536 պայմանագրերից 13938-ի դեպքում հաշվարկները իրականացվում են նոր կադաստրային արժեքներով։ Խորհրդակցության ավարտից հետո նիստերի դահլիճը տրամադրվեց դպրոցականների ավագանուն։ Ավանդույթի համաձայն երեխաների ձայնն էլ են լսելի դարձնում, փորձելով նրանց ներգրավել համայնքային կյանքին առնչվող որոշումների քննարկման գործընթացում։ Դավիթ Թադևոսյան, Ժամը լրատվական։